Խոսենք այսօր գերիների հարցով փակ նիստ կար, իմ քայլը խմբակցությունից հեռացած պատգամավորները համատեղ նախագիծ էին ներկայացրել, որով առաջարկում են, որպեսզի խորհրդարանը եւս մեկ անգամ դատապարտող հայտարարություն ընդունի Ադրբեջանի գործողությունների հետ կապված եւ գիտենք, որ այս օրերին արդեն Ադրբեջանից խոսում են այն մասին, որ այլևս իրենք հայկական կողմից գերիներ չունեն, ինչը այդպես չէ, խնդրեմ նախ նիստին անդրադառնալ։ Շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ ասել, որ իմ գործընկերներից ես, Աննա Գրիգորյանը եւ Վարդան Աթաբեկյանը նախաձեռնել ենք Ադրբեջանի գործողությունները դատապարտող հայտարարության նախագիծ, որ խորհրդարանը ընդունի։ Վերնագիրը թույլ տվեք վերնագիրը ընթերցեմ։ Հարգելի պատգամավորներ, խնդրում եք բարեկամներ լսել։ Նիստը սկսվում է։ Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող ռազմագերիների եւ գերեվարված քաղաքացիական անձանց, այդ թվում եւ կանանց հայրենադարձումը խոչընդոտելու եւ անհարկի ձգձգելու Ադրբեջանի քաղաքականությունը դատապարտելու վերաբերյալ։ Ինչ նպատակ ունենք մենք այս հայտարարության նախաձեռնությամբ։ Նախ ես ուզում եմ արձանագրենք, որ մինչեւ այժմ խորհրդարանը ընդունել էր մի ուղերձ ուղղված միջազգային հանրությանը եւ ուշադրություն էին հրավիրում պատերազմից հետո մեր երկրում ստեղծված իրավիճակի վրա։ Բայց մենք չունեինք կոնկրետ դատապարտող հայտարարություն, որ խորհրդարանը որպես առաջնային մանդատ ունեցող մարմին կարողանար ի վերջո իր միասնական ձայնը հայտնել եւ դատապարտել Ադրբեջանի գործողությունները։ Այն, որ Ադրբեջանը միջազգային մի շարք կոնվենցիաներ է խախտում եւ գերիներին չի վերադարձնում, դրա մասին արձանագրել ենք մենք մանրամասն, բայց այնուամենայնիվ մենք անհրաժեշտություն ունենք որպես մեկ միասնական մարմին եւ ընդդիմությունը եւ իշխանությունը բոլորս միասին դատապարտելու Ադրբեջանի գործողությունները։ Ու չնայած քաղաքական այս թոհուբոհին, այս լարվածությանը, ճգնաժամին, մենք պետք է գոնե մի հարցում ունենանք միասնական տեսակետ։ Սա էր մեր նպատակը եւ բացի այդ, որ եթե մենք այլ խորհրդարաններից, միջազգային այլ ատյաններից պահանջում ենք կամ խնդրում ենք կամ հորդորում ենք դատապարտող հայտարարությամբ հանդես գալ գերիների չվերադարձի մասին, առնվազն տրամաբանական է, որ նախ ինքներս դատապարտենք, մենք որպես խորհրդարանական երկիր, հետո նոր պահանջենք մյուսներից դատապարտում։ Խորհրդարանական մեծամասնությունը ինչպես է տրամադրված, որովհետև լուսավորի ներկայացրած նախաձեռնած քննարկումների ժամանակ մենք տեսանք, որ դրանք խոսում էին այն մասին, որ ձախողում են իշխանությունները հարցի քննարկում։ Ես պետք է ուրախությամբ արձանագրեմ, որ բավականին կառուցողական մթնոլորտում գնաց քննարկումը, համարյա միմյանց հակադարձելու կամ չգիտեմ վիրավորելու իրար չհասկացվածության խնդիրներ չունեցանք, նույնիսկ իմ գործընկերներից մի քանիսը ասացին, ոնց որ թե առանց տեսախցիկների ավելի անկաշկանդ եւ ավելի կառուցողական զրույց է գնում, եւ սա շատ ուրախալի է, որ գոնե այդ մի հարցում մենք միասնական դիրքորոշում ունենք։ Հայտարարությունը ես ենթադրում եմ եւ վստահ եմ եւ լիահույս եմ, որ ազգային ժողովում չի լինի մեկ падգամավոր, որ վաղը դեմ կքվեարկի կամ չի քվեարկի մեր նախաձեռնությանը, որը կոչված է դատապարտելու Ադրբեջանի գործողությունները գերիներին չվերադարձնելու մասով։ Դուք տեսնում եք համապատասխան մարմինների կողմից Գիտեք, այդ հայտարարությունը շատ վտանգավոր եւ քաղաքական եւ իրավական իմաստով վտանգավոր հայտարարություններ են, որովհետեւ ստացվում է, որ Ադրբեջանը մյուս մեր հայրենակիցներին համարում է հանցագործներ, այսպես ասեմ, ինչը բնականաբար չի կարող այդպիսին լինել, որովհետեւ մարդիկ ուղղակի ապրել են Արցախում, մարդիկ կան, որ քաղաքացիական անձիկ են ուղղակի պատահաբար հայտնվել են այդ վայրում եւ գերեվարվել են, եւ մյուս կողմից զինվորականներ են եղել, ովքեր կատարել են իրենց սահմանադրական պարտավորությունները եւ այդ ընթացքում գերեվարվելով երբևէ չեն կարող համարվել ռազմական հանցագործներ, ինչպես Ալիևն է փորձում ներկայացնել։ Սա դիվանագիտական լուրջ աշխատանք է պահանջում,
եւ խորհրդարանը եւ արտաքին գործերի նախարարությունը վստահեցնում են, որ անում են ամեն ինչ խորհրդանի օղակներով, որպեսզի Ադրբեջանի գործողությունները միջազգային հանրությունը արժանացնի համապատասխան գնահատականի, որովհետեւ ինչ է ստացվում, եթե մեր այս նախաձեռնությանը չեն հետևելու դիվանագիտական կոնկրետ գործողություններ, նշանակում է ուղղակի հայտարարություն ենք անելու եւ վերջ։ Մինչդեռ սրան պետք է հետևեն գործընթացներ, որը որ ես հուսամ, որ կլինի եւ այլ երկրներ եւս կդատապարտեն առաջիկայում։ Այս օրերին բոլորը սպասում էին, թե ինչ հանգուցալուծում է ստանալու զինված գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին աշխատանքից հեռացնելու հարցը։ Նախագահը չի ստորագրել, բայց միևնույն ժամանակ ուղարկել է այսպես համադրական դատարան օրենքին համապատասխանեցնելու հետ կապված հարցով դուք հասկացաք սա այսպես ինչ ճանապարհ ուսուցչության ընտրվեց եւ արդյոք նախագահը երեք Նիկոլ Փաշինյանի կողմից կարող է ճնշումներ Ես կուզեի այս հարցին մի քիչ ավելի խորքից պատասխանել, այն իմաստով, որ մինչև հիմա մենք որպես հանրության ներկայացուցիչներ, ես որպես պատգամավոր, ես չունեմ այն հարցի պատասխանը, թե ինչից է առաջացել գլխավոր շտաբի անհամաձայնությունը կառավարության հետ, որովհետև ենթադրելի էր, որ եթե կար անհամաձայնություն, դա պիտի լիներ առնվազն պատերազմից հետո կամ որոշակի ժամանակ հետո, բայց այս ընթացքում կարծեք թե սինխրոն մտածողությամբ ենթադրաբար ամեն ինչ առաջ է գնացել եւ Օնիկ Գասպարյանը եղել է ամենավստահելի մարդկանցից մեկը իշխանության եւ ինչ է պատահել, որ հանկարծ հիմա մենք պահանջում ենք Օնիկ Գասպարյանի հրաժարական, այսինքն պիտի նախ այդ պատճառը լինի եւ նաեւ այն թե ինչ եղավ, որ Օնիկ Գասպարյանը կառավարության դեմ դուրս եկավ, այսինքն կան այնտեղ հստակ մեսիջներ, որոնք որ բացված մեզ հասանելի չեն, որովհետեւ այնտեղ հայտարարության մեջ միայն գրված չի, որ հրաժարական ենք պահանջում եւ վերջ։ Նախաբան կա, որտեղ գրված է, որ մենք թույլ չենք տա, որ հանեն այո, այդ գրողները, այդ ժողովրդի դեմ ինչ որ բան անելու մղումներ, այսինքն այդ ինչ պիտի արվեր, որ Օնիկ Գասպարյանը փորձում է կանխել, այդ ինչպես է արվել կամ ինչ պլանավորում արվել, այս հարցերի պատասխանից է մեծապես կարևոր այս գործընթացի ամբողջ հանգուցալուծումը։ Եվ այն, որ ուղղակի ցանկությունով գլխավոր շտաբի պետին այսօր փոխել, ես անկեղծ ասած համարում եմ խիստ վտանգավոր, որովհետև ինքս լինելով սահմանամերձ շրջաններն ընդգրկող մարզի ներկայացուցիչ, ինձ համար շատ կարևոր է բանակի կայունությունը։ Եթե Օնիկ Գասպարյանը գնում է, իր հետևից գնում են մի շարք գեներալներ, գնդապետներ, բարձրաստիճան սպաներ, ովքեր որ նրա հետ համակարծիք են եւ ստորագրել են այդ հայտարարությունը, ով է այսքան արագ այս ժամանակահատվածում փոխարինելու նրանց, մեր սահմանների հարցը ինչպես է լուծվելու, այսինքն այս հերթական արկածախնդրությունը ես չգիտեմ ինչով կավարտվի։ Բայց Խաչատրյանը քիչ առաջ ասում էր, որ գեներալները բանակը չեն։ Բա ով է ինքն է բանակը։ Ով է բանակը, ես այդ եմ ուզում հասկանամ։ Ես օրինակ բանակը պատկերացնում եմ գեներալներն են, շարքայիններն են, մյուս զինվորական կոչում ունեցող մարդիկ են, ովքեր որ այսօր մեր անվտանգության երաշխավորն են եւ իրականացնում են մեր երկրի սահմանների պաշտպանությունը։ Հիմա եթե մենք կոպիտ ասած նրանց նեղացնում ենք եւ ասում ենք դուք մեզ պետք չեք, ումով ենք փոխարինում նրանց։ Շատ կարեւոր հարց է, որովհետեւ մենք մի անգամ արդեն ունեցանք այդ այսպես ասեմ դժբախտությունը ունենալու գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի նման անշնորհակալ, ապաշնոր եւ ամենաանպատրաստ զինվորականը, որը կյանքի ցույց տվեց, որ նաեւ մի շարք այնպիսի քայլեր էր իրականացրել բանակի կառուցվածքի մասով, որի պտուղները վատ իմաստով մենք խաղացինք պատերազմական շրջանում։ Հիմա եթե պիտի նորից Արտակ Դավթյանները գան, ես ուղղակի չգիտեմ ինչ նպատակ է հետապնդում այս գործընթացները։ Իսկ ինչ վերաբերում է նախագահի որոշմանը, երկակի էր կարծեք թե այդ որոշումը, որովհետև ես չհասկացա, եթե հրամանագիրը չի ընդունվում, հետ է ուղարկվում, ապա ինչու հրամանագիրը չի վիճարկվում սահմանադրական դատարանում, այլ վիճարկվում է ինչ-որ մի օրենք, որը որ չգիտեմ ինչ ազդեցություն կարող է ունենալ եւ այս ամբողջ հանգուցալուծումը արդյոք եթե մենք սահմանադրական դատարանի շղարշով փորձում ենք Օնիկ Գասպարյանի պաշտոնանկությունը ըստ էության փակել այդ թեման, ինչի ենք մենք հասնելու։ Որովհետև ես գոնե, որ նախագահի հետ մենք հանդիպեցինք պատգամավորներով, ես այդ հարցը բարձրաձայնել եմ, ասել եմ, պարոն նախագահ, մենք տեսել ենք հետևողականորեն, որ այս ընթացքում ում դուք նշանակել եք պաշտոնի, համենայն դեպս
բնականաբար միջնորդավորված, այսինքն կառավարությունը միջնորդել է եւ դուք նշանակել եք, մենք չունենք այնպիսի նշանակումներ, որոնցով այդպես ուրախացել ենք, հպարտացել ենք եւ համարել ենք անփոխարինելի։ Հիմա եթե մենք Օնիկ Գասպանին հեռացնում ենք, ումով ենք փոխարինում, այս հարցի պատասխանը երբ որ մեզ տակ եւ նաեւ տակ այն հարցի պատասխանը, թե մենք ինչու ենք այս ամեն ինչը անում։ Գուցե մենք էլ ձեզ հետ միանանք։ Ջալալ Հարությունյանը արդեն պարտված ղեկավար է։ Սամվել Բաբայանի մասով չեմ կարող ասել, բայց պարտված ղեկավարին, պարտված բանակի առաջնորդին չեմ պատկերացնում նորից բերել ինչ-որ անտրամաբանական կլինի առնվազն։ Կարծիքով նախագահը կարող է երեք Նիկոլ Փաշինյանի հետ զրույցի ընթացքում այսպես ճնշումների ենթարկվել։ Որևէ վերացուցիչ ապացույց Նիկոլ Փաշինյանի հետ։ Մեզ հետ զրույցի ժամանակ նախագահը ավելի քան վստահ հայտարարեց, որ որևէ սադրանքի, քաղաքական հոսանքի, սպառնալիքի չի ենթարկվելու եւ իրականացնելու է իր սահմանադրությամբ տրված լիազորությունները եւ հիմա ես դժվարանում եմ իր խոսքերը լսած լինելով հիմա հասկանալ ինչպես կարող է ինքը ենթարկվել ճնշման, գիտեմ, սադրանքի կամ որևէ այլ ազդեցության տակ կայացնել նման որոշում։ Մի քիչ չեմ պատկերացնում։ Երեկվա հանրահավաքի ընթացքում Նիկոլ Փաշինյանը եւ խոսեց ընտրությունների մասին, եւ սահմանադրական փոփոխությունների մասին խոսեց։ Նախ ինչ կասեք դրանց վերաբերյալ եւ քավոր այս այսպես իմ քայլ խմբակցությունն եք ժամանակին ներկայացրել ինչ զգացիք եք մարդկանց ավտոբուսներով բերում են, տևական ժամանակ այդ վարկերը քննադատվել են այդ Փաշինյանի կողմից, բայց երեք գիտեք ինձ համար այնինչ նախկինում եղել է քննադատելի, հիմա չի կարող լինել գովելի, անկախ նրանից ով է իրականացնում, եւ եթե նախկինում մենք քննադատում ենք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի իշխանությանը եւ ասում ենք, որ մարդկանց զանգվածաբար առանց իրենց կամքը հարցնելու լցնում եք հրապարակներ եւ գլխականակ եք ապահովում, հիմա ինչով է տարբերվում հետհեղափոխական իշխանությունը, նույն գազելներով մարդկանց են բերում ու մի հատ են, հա, մի բանով տարբերում են, որ խոստովանում են, որ այո, արել ենք եւ ինչ կա դրա մեջ, բայց եթե ինչ վատ բան կար դրա մեջ, ինչի ենք մենք այդ ամեն ինչի համար մեղադրում նախկին իշխանություններին։ Ինձ համար դատապարտելի է, որ մարդկանց վերաբերում են գլխականակով եւ խնդիր են դրել, որ ով ավելի շատ կլցնի հրապարակը, ով ինչ քանակի մարդկանց է, մարդկանց, այսպես ասեմ, վստահություն է վայելում։ Գիտեք, իմ մոտ դեժավյու է, ձայնագրությունները լսել ենք նաև Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, երբ որ նրանք էին բերում, այսինքն ինձ թվում էր ուղղակի դերակատարների փոփոխությունն է, զանգողի, բայց ոչ կատարողի, որովհետև կատարողները կարծեք թե նույն մարդիկ են, որովհետև մեծապես համայնքների ղեկավարները չեն փոխվել, փոքր համայնքների, եւ նույն մարդիկ իրականացնում են նույն աշխատանքը կամ նույն հրահանգը, այլ իշխանության օրոք։ Եվ ինձ համար իսկապես սա շատ ցավալի արձանագրում է, եւ ես չէի ուզենա, որ մենք հետ քայլ ունենայինք, թեպետ որ շատ հարցերում արդեն ժողովրդավարությունից մենք մի քայլ նահանջ ունենք։ Կա օրինակ երաշխիք, եթե կազմակերպվել ընտրություններ Նիկոլ Փաշինյանի վարչապետության ժամանակահատվածում, գազերներով, ավտոբուսներով, վարչապետության մարդկանց չեն տանել։ Ես այս ամենը տեսնելով որևէ երաշխիք չեմ կարող տալ կամ հավատալ որևէ երաշխիքի։ Պիտի սպասենք իրադարձությունների զարգացմանը։ Քաղաքական ուժերի կրկին այդ հուշագիրն է առաջարկում ստորագրել, օրինակ լուսավորներ իր նախապայմաններ ներկայացրել, Օնիկ Գասպարյանը չհեռացնել աշխատանքից եւ Տիրանի Խաչատրյանի վերականգնել։ Հիմա մնում էր ՀԿ-ի կարծիքը լսել, բայց փաստորեն Օնիկ Գասպարյանը այլևս իրավաբանորեն գլխավոր շտաբի պետք չէ։ Այսինքն առնվազն նախապայմանները այլևս չեն գործում եւ իրավիճակ է փոխվել, հետեւաբար նոր թերևս պայմաններով պետք է գնալ երկխոսության, բայց ես չգիտեմ ինչ արդյունք կարող է ունենալ այդ երկխոսությունը, որովհետեւ ես չգիտեմ իրականում ինչ նպատակներ ունեն քաղաքական այդ մարդիկ, որովհետեւ ինչ է ցույց տալիս կյանքը։ Գալիս ենք, խոսում ենք հանգուցալուծման մասին, բայց հանգուցալուծումը տեղի է ունենում այլ ձևաչափով, բայց ոչ մեկ դժգոհություն չի հայտնում։ Երկու կողմներ խոսում է ժողովրդի անունից։ Հիմա իսկ այն մարդիկ, ովքեր ոչ են հրապարակում են պրոջեկտի, իրենք ինչ ունեն։ Ոչ 21000 ժողովուրդը, ոչ
Դե ես կարծում եմ Հայաստանում երբևէ չի լինի նաև այնպիսի իշխանություն, այնպիսի քաղաքական ուժ ընդհանրապես, որ պիտի ներկայացնի ամբողջ հանրության կարծիքը, դա պետք է ի սկզբանե բացառենք, բայց ժողովրդի հավաքական կարծիքը ամփոփվում է ընտրությունների ժամանակ, եւ ընտրությունների ժամանակ թերևս մենք կկարողանանք արձանագրել, եթե չլինեն վարչական ռեսուրսի կիրառման դեպքերը, բայց ամեն դեպքում ինձ համար շատ ցավալի է արձանագրել, որ մենք փաստորեն Facebook-յան, համացանցային այդ fake տիրույթից հիմա մտնում ենք իրական դաշտ, բայց իրական դաշտում էլ ենք մենք fake մտածողությամբ առաջնորդվում։ Այսինքն այդ հրապարակը, որ այդքան լցված է, երկու կողմն էլ եւ մեծապես բերված են այդ մարդիկ ձեր ասած գազելներով։ Հիմա fake են այդ մարդիկ, թե իրական են, կապ չունի, որ ֆիզիկապես այնտեղ են, բայց արդյոք նրանք համակիր են, թե ուղղակի գլխականակ։ Երեք նաև հնչեցին 2015-ի կոչերը ուներ նաև ծափել եղալ այս իրավիճակում նման այսպես երթի մասին ինչ կարող եք ասել, հատկապես մարտի 1-ին։ Դա իհարկե շատ տխուր է, եթե մենք այսպիսի իրավիճակում ծափահարում ենք, ողջունում ենք, ես չգիտեմ ինչի վրա ենք ուրախացել, որովհետև մեր հայրենիքի կեսը մենք պարտվել ենք, հանձնել ենք մեր թշնամուն, ու ես կարծում եմ, բացի խորը վերլուծությունից, բացի ափսոսանքից, բացի ցավից կամ վրեժխնդրությունից նույնիսկ, մենք ուրիշ որևէ զգացողություն չպետք է ունենայինք եւ առնվազն տարօրինակ էր ինձ համար այդ պահվածքը, այդ ուրախությունը, այդ հրճվանքը, բայց ուզում եմ օբյեկտիվ լինել եւ մյուս կողմի հանրավաքում հնչած համերգային տրամադրությունների մասով էլ քննադատել, որովհետեւ նրանք ինչի վրա են ուրախացել։ Պետք է հասկանանք, էլի, եթե դուք մեկը մյուսին մեղադրում եք, բնականաբար։ Եթե կա անգամ այսպես 5% բախումների վտանգ, թեկուզ 1% բախումների վտանգ, երկրի վարչապետը մարդկանց պետք է անի փողոց։ Բախումների պատասխանատուն միայն իշխանությունն է եւ նրանք պետք է ամեն ինչ անեն, որպեսզի այդ բախումները բացառեն։ Նույնիսկ եթե փողոց մարդ են հրավիրում հանրահավաքի, նույնիսկ այդ պայմաններում նրանք պարտավոր են ապահովել մարդկանց անվտանգությունը եւ ավելին Ես ուզում եմ մենք չմոռանանք, մենք կարանտինային ռեժիմում ենք դեռ ու տարօրինակ էր այդքան հանրահավաք, այդքան մարդաշատ հանրահավաք անելը ու չմտածել կորոնավարակի մասին, որովհետև դեռ մինչև հունիս մենք գտնվում ենք կորոնավարակով պայմանավորված կարանտինային ռեժիմում։ Չնայած ես հիմա դիմակով չեմ, բայց խոսելու համար եմ հանում։ Տիկին Թովմասյան 17 կուսակցությունները հիմա իրենց պայքարն են մղում, հանուն հայրենիքի պայքարում են, իշխանափոխություն են ուզում, սակայն երեք Թովմասյան հիմնադրամի ղեկավար Արտակ Թովմասյանն էլ իր հերթին հայտարարեց նրանցից անկախ երրորդ քաղաքական ուժ ձևավորելու մասին։ Առաջարկեց իշխանություններին, որպեսզի այսօր մինչև ժամը 6-ը առաջարկեն վարչապետի իրենց թեկնածուին։ Ինչ կասեք այդ մասով։ Ում առաջարկեց վարչապետի թեկնածու առաջադրել։ Իշխանություններից պահանջեց, այսպես ասած, որպեսզի նրանք առաջարկեն վարչապետի նոր թեկնածու, այն թեկնածուն, որը դեռ չի առաջադրվել։ Այսինքն հիմա պայքարում են, բայց 17 կուսակցություններից անկախ։ Ինչ կասեք դրա մասով։ Ես չեմ կարող ասել, երրորդ ուժի ձևավորման որևէ ցանկություն ունեցող քաղաքական ուժը ինքը պետք է որոշի իր տեղն ու դերը քաղաքական կյանքում կամ իր քաղաքական ներկայապնակում ինչ գույն կզբաղեցնի, բայց այնուամենայնիվ մենք կյանքը ցույց տվեց, որ այլընտրանքային վարչապետի թեկնածու իշխանությունը չունի, նրանց միակ եւ անփոխարինելի վարչապետի թեկնածուն Նիկոլ Փաշինյանն է։ Իսկ բացի Վազգեն Մանուկյանից այլ վարչապետի թեկնածու թեկուզ դուք ում կառաջադրեիք օրինակ։ Ես որ ունենայի վարչապետի թեկնածու մի խմբակցության կհամոզեի կառաջադրել, ցավոք սրտի ես չունեմ այդ իմ համար, իմ պատկերացրած վարչապետի թեկնածուն։ Այնուամենայնիվ կարևորում եք, որ կա անկախ պայքար հանուն հայրենիքի, այսինքն 17-ից դուրս, որ կա մի քաղաքական ուժ, որը էլի պայքար է մղում իշխանություններին, այսպես ասած, զրկելու, ավելի ճիշտ իշխանափոխություն անելու նպատակով։ Գիտեք, ես պիտի նաև որևէ մեկի պայքարի իրական մոտիվացիան պիտի հասկանամ այդ հարցին պատասխանելու համար, որովհետև ձեր նշած անձնավորությանը ես չեմ ճանաչում, ես առնվազն չգիտեմ ինքը ինչ քաղաքական իրական նպատակներ ունի,
Եվ հետևաբար չեմ կարող ասել ինչ իրական նպատակ կա քաղաքական որևէ հանգուցալուծման տանելու երկիրը։ Եթե նախագահ այսպիսի ճանապարհ ընտրեց, մենք գիտենք, որ ընդդիմությունը խոսում էր պլան A, պլան B-ի մասին։ Հետո Վազգեն Մանուկյանն ասաց, դեռևս պլան A-ն ամբողջությամբ արդարացնում է իրեն, կատարվում է եւ այլն։ Ինչ կլինի, եթե օրինակ ընդդիմությունը որոշի գնալ պլան B-ով եւ Անդրանիկ Քոչարյանի ասացնել իշխանությունները որոշեն կյանքի կոչել, նկատի ունեմ, եթե շենքշինություններ են գրավում, ապա իրենց վրա կարող են նաև կրակել ասացի համապատասխան։ Դա ամենավատ հեռանկարն է, որ կարող է սպառնել մեր երկրին, որովհետև ես մի քանի անգամ ասել եմ, մենք նոր մարտի 1 անելու ռեսուրս մեր երկիրը վաղուց սպառել է։ Մենք եթե մի հատ էլ մարտի 1-ի նման իրադարձություն ունեցանք մեր երկրում, դա ուղղակի լինելու է մեր երկրի վերջը։ Ու մենք պիտի մտածենք մեր երկիրը նորից եմ ասում, կազմավորելու, վերակազմավորելու մասին, որովհետև մինչ մենք այստեղ զբաղված ենք ներքաղաքական հարցերով, իշխանություն տալու, վերցնելու, երրորդ ուժ բևեռ եւ այլն ձևավորելու, Ադրբեջանը Շուշի ներողություն Ֆիզուլիում կառուցում է միջազգային օդանավակայան։ Սոտքում իր վերահսկողության տակ գտնվող հատվածում բրիտանական ընկերության հետ սկսել են բանակցությունները, որ շահագործեն հանքավայրը, Զանգելանի հանքավայրը, Կաշենի եւ այսպես շարունակ։ Այսինքն մարդիկ իրենց երկիրն են զարգացնում, մենք հակառակը։